Եսնիկան ասկացատը կարկեն կալում եք միջազգային անույության չիտեն միջամնդությունը, բայց չեք կարծում, որ հալի և դողամի համար միջազգային նշանակություն չունեն, ինչ կարկեն կալիքները ինչի անհեմ։ Ասեմ, գիտեք, ես իմ խոսքի սկզբում ասացի, որ հաղթանակը պետք է կերպվի ոչ միայն ռազմիդաշտում, այլ նաև դիվանագիտության ասպարեզում։ Այնպես չէ, որ Թուրքիան և Ադրբեջանը, այդպես երկարագնդից կտրված, ինչ որ մի հատվածում այս երկու պետությունը իրար հետ ապրում են և չեն կարող հաշվի նստել աշխարհի, այդպեսի բան չկա։ Այսինքն աշխարհի խոսքը, որը վերջի վերջո այսօրվա տեխնիկական հնարավորությունների պայմաններում, այսօրվա երկրների միջև ունեցած հարաբերությունների պայմաններում երկրագունդը բավականին այսպես փոքր մի միջավայր է, որտեղ մարդկությունը ապրում է։ Այսինքն այնպես չէ, որ Ադրբեջանը ինքնագուլուխ ունի այդ հնարավորությունները կամ Թուրքիան այդ ամենը անելու։ Ես այն կարծիքին չեմ, որ այսա միջազգային հանրությունը, միջազգային ընտանիքը այսօր գալով է մեր հարցերին բոլոր լուծումները ապահովել, բայց սա մի ոլորտ է, որտեղ մենք պետք է բավականին ակտիվ աշխատենք։ Ակտիվ աշխատենք ոչ միայն ռազմական գործողությունների ընթացքում, այլ նաև այդ միջանկյալ ժամանակահատվածներում։ Այսինքն պետք է հանգիստ չլինենք, ինչ է կատարում, որտեղ ես մեկ էլ եմ ասում, ես երկու օր է ռուսական հեռուստատեսությունը նայում եմ և բանը Պետդումայի պատգամավորին այդպեսի բաներ են ասում, որ մնում ես շշմած ուղղակի, զարմացած, իհարկե շատ դեպքերում այդ աշխատանքի պակասի արդյունքն է, այսինքն ներկայացում են դրանք փաստեր, որոնք իրականության հետ ընդհանրապես ոչ մի առնչություն չունի, այսինքն գոնե պետք է ներկայացնել նրանց այն փաստերը, որ իրողության հետ համահունչ են և աշխարհին այդ ամենը ներկայացնում, որտեղ վերջի վերջո աշխարհի կամ այս տակում ապրող սովորական մարդը լսելով այդ ամենը նրա մոտ որոշակի տրամադրություններ է ձևավորում ագրեսոր հայի նկատմամբ, ինչպես իրենք են ներկայացնում, և խեղճ ու կրակ թուրքի նկատմամբ, այսպես տպավորություն է ձևավորում, միտեղ իրականում դուք գիտեք այդ դեպքերին նաև դուք ինչպես ասում են դուք աչքերով եք տեսնում այդ ամենը, ինչ է կատարվում տարածաշրջանում և մասնավորապես Ադրբեջանը։ Երբ որ դուք ասում եք պետք է ներկայացնենք, դա ձեր գործը չի, ձեր չգիտեմ արդյոք ստանդարտության Հայաստանի, ասիկան ես չեմ ասում, ես ձեզ մեղադրական խոսք չեմ ասում, դա առաջին հերթին ես ինձ եմ մեղադրում, իմ կոլեգաներին եմ մեղադրում և ընդհանրապես այդ ասպարեզի աշխատողներին եմ վերաբերում։ Պարզապես գիտեք, խնդիրը նրա մեջ է, որ մեր հնարավորությունները, կոնկրետ ես խոսքս վերաբերում է Արցախի Հանրապետության ազգային ժողովի բավականին սահմանափակ է, սահմանափակ է նրանով, որ միջազգայինորեն չճանաչված լինելու հանգամանքը թույլ չի տալիս, որպեսզի մենք որոշակի այսպես կապեր ունենանք հարաբերությունները, երբ մենք փորձում ենք նույնիսկ մեր կոլեգաների հետ եվրոպական երկրներում խոսել, երբեմն որ քեզ հարցնում է, դու որտեղից ես, ինքը այդպես շրջվում ա, որպեսզի գնա, այսինքն չի ուզում նույնիսկ քեզ հետ այսպես հարաբերվի, խոսի, որտեղ չի ուզում, այդպես ասում են, նոր խնդիրներ ունենա, այսպեսի մենք խնդիրների առաջ ենք կանգնած և համենայնպես ես ասում եմ, որ այս վերջին տարիներին դեկուզ և չեմ ասում ինչ-որ լայն քայլերը, բայց համենայնպես այն մի քանի 6-7 բարեկամական խմբերի ստեղծումը տարբեր երկրների հետ, միայն ասեմ, որ 2015 թվականից մինչև 2020 թվականը 52 պատվիրակություններ է ժամաններ արցան, այսինքն եթե օրինակ մինչև ապրիլյան պատերազմը ընդամենը 4 պատվիրակություններ ժամաններ արցան, ապա ապրիլյան պատերազմից հետո այդ որոշակի ակտիվության ցուցաբերումը թույլ տվեց, որպեսզի մինչև 52 պատվիրակություն գա և իսկապես մարդիկ գալով Արցախ տեսնելով այդ ամենը իսկապես դառնում են մեր բարեկամները, որտեղ տեսնում են ինչ է կատարվում իրականում, խոսքը սրա մասին։